Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանն ու երեխաները այս պահին տանում են ջրծաղիկի հիվանդություն։ Նախ հիվանդացել է Լիլիթի դուստրը, ապա որդին և հիմա էլ ինքը։ Պարզվում է, վերջինս ծանր է տանում այս ամենը նաև հոգեբանական տեսանկյունից։ Լիլիթը խոստովանել է, որ ջրծաղիկն իր մոտ դժվար է ընթանում։ Ամբողջ երեսը սարսափելի բշտիկներով է պատվել։ Լիլիթի խոսքով հիվանդությունը նաև ազդում է իր հոգեկանի վրա, քանի որ իրեն հայլու առջև տեսնելիս արտասվում է։ Լիլիթը ամեն պահի սպասում է, որ ամեն ինչ կգնա դեպի լավը, սակայն այդպես չի լինում։ Ավելին, հաղորդավարուհին կաթիլայիններ է ստանում, որպեսզի մաքրի արյունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։